Հարգելի պարոնակ, ողջունում եմ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության պատվիրակությանը եւ շատ ուրախ եմ այս առիթին։ Մենք միշտ կապի մեջ ենք եղել կուսակցության հետ եւ կենտրոնական Հայաստանում ուրախ եմ արձանագրել, որ կուսակցությունը նաեւ հայաստանյան կազմակերպությունը մասնակցում է արտախորհրդանական ուժերի նոր ձևավորված ֆորմատը, որտեղ մենք արդեն երկու հանդիպում ենք ունեցել եւ նաեւ փորձում ենք այնպես անել, որ որոշումներ ընդունենք եւ կոնկրետ քայլերով առաջ շարժվենք։ Իհարկե այս համագործակցությունը եւ երկխոսությունը շատ կարեւոր է մեզ համար, հաշվի առնելով կուսակցության շատ կարեւոր եւ բացառիկները Սփյուռքի մեր համայնքներում ներգրավվածությունը եւ ներդրումը ընդհանրապես հայ ժողովրդի քաղաքական մշակույթի ձևավորման գործում, եւ իհարկե մենք միշտ բաց ենք եղել երկխոսության համար եւ ուրախ եմ, որ նույնպեսի պատրաստակամություն կա նաեւ ձեր կողմից, եւ այս հանդիպումները լավ առիթ են, որպեսզի մենք տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո ճշգրտենք մեր որակարգը, մտքեր փոխանակենք առաջիկա անելիքների վերաբերյալ եւ գուցե նաեւ անհրաժեշտության դեպքում կայացնենք կոնկրետ որոշումներ։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ եւ ուրախ եմ այս առիթի համար։ Շնորհակալ ենք, պարոն վարչապետ, մենք ենք շնորհակալ, որ հրընկալում եք մեզ այստեղ եւ նախ թույլ տվեք համայն Հնչակյան ընտանիքի անունով շնորհավորել ձեզ վերանշանակման առիթով մեր պատմությանների ամենաճակատագրական ժամանակահատվածին։ Անշուշտ դուք մեզնից բոլորից լավ պատկերացնում եք, տեղյակ եք բոլոր մարտահրավերներին, եւ ներքին եւ արտաքին, եւ ինչպես տեսանք նաեւ ընտրություններից հետո ձեր կատարած քայլերը մանավանդ միասնականության եւ համախմբվածության ուղղված մոտեցումներ եւ խորհրդարանական ֆորմատով եւ արտախորհրդարանական, կարծում ենք շատ ճիշտ է, որովհետև եթե նախկինում միասնականության, համագործակցության, համերաշխության մասին կոչերը, ցանկությունները են, այսօր ուղղակի բացարձակ անհրաժեշտություն են, որովհետև եթե մենք համագործակցաբար այսպես միասնականության մթնոլորտի մեջ չկարողանանք աշխատել, շատ դժվար են լինելու ապագան, եւ հույս ունենք, որ եւ նախ մենք որպես կուսակցություն միշտ պատրաստական ենք եղել, այսօր ենք պատրաստական ձեր հետ համագործակցել բոլոր ոլորտներում, Սփյուռքի մեջ եւ նաեւ հայրենիքում, եւ նաեւ կարեւորում ենք այս պահին իսկապես համագործակցություն բոլոր ուժերի հետ, որովհետեւ նրանով մենք երևի միակ ձևն է, որ մենք կարողանանք մեր հայրենիքը, Արցախը այս ծանր իրավիճակից դուրս բերել։